Պարոն Զենյալյան, հարցս ձեզ է ուղված։ Գիտեք, որ այս պահին 120,000-ից ավել արցախցիներ անտուն են մնացել, քանի որ Արցախը Ադրբեջանի ձեռքերում է հիմա։ Եվ այս ամենում մեղադրում են իշխող ուժին, քանի որ Նիկոլ Փաշինյանը Պրահայում հայտնի փաստաթուղթը ստորագրեց, որից հետո ստեղծվեց այս իրավիճակը։ Դուք ինքներդ, քանի որ դուք մասնակցել եք Արցախյան ազատագրական պայքարին, ինքներդ ձեզ հետ հաշտ եք, ինչպես եք աշխատելու այս ուժի հետ։ Շնորհակալ եմ։ Ես չեմ կիսում ձեր տեսակետը։ Այո, մի միջամտեք, ես չեմ կիսում այդ տեսակետը, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրեց այդ փաստաթուղթը և դրան հետևեց Արցախի անկումը։ Պատերազմները տանուլ են տալիս ոչ թե բանակների բախման արդյունքում, այլ դրան նախապատրաստվելիս։ Սա կանոնը։ Եվ այս ինչ-որ տեղի ունեցավ, վաղուց սկսված գործողությունների ու անգործության հետևանք է։ 2004 թվականին սկսած, և նույնիսկ ավելի վաղ, երբ որ Հայաստանը ստորագրեց պայմանագիր ռուսական սահմանապահների Հայաստանում գործելու վերաբերյալ։ Ծանոթացեք այդ պայմանագրին, երբ որ Հայաստանը ռազմաբազայի վերաբերյալ պայմանագիր ստորագրեց ու երկարաձգեց։ Դա մեր բոլորի կողմից թույլ տրված անկախ անհատներից սխալի հետևանք է։ Ոչ, ես ինձ հետ հաշտ չեմ լինելու։ Իհարկե հաշտ չեմ լինելու և պայքարելու եմ նրա համար, որպիսի Արցախը լինի հայկական, որպիսի Արցախը հայության իրավունքները, այդ թվում առաջնահերթությամբ կյանքի, պատվի, արժանապատվության իրավունքը պահպանված, ապահովված ու երաշխարված լինի հակառակորդականությամբ։ Որևէ մեկը կարող է հաշտ լինել դրա հետ։ Եվ ես մենք ներ ենք դնելու մեր գիտելիքները, փորձը, հնարամտությունը, որպեսզի դա ի կատարածենք, և նաև օգտագործելու ենք այն բոլոր գործիքները, որը ունի կառավարչական գիտելիքը, դոկտրինան։